դուք միշտ նաև խորհրդարանում հարց ու պատասխանի ժամանակ նաև հայտարարում անդադ անդրադառնում եք կատարողական հիմնարկներում մտահոգիչ իրավիճակի մասին, հատկապես շատ են ինքնավնասման դեպքերը, տպավորություն է, որ մարդիկ պարզապես չեն ցանկանում այնտեղ մնալ և այս ճանապարհն են ուզում, ավելի լավ է ինքնավնասել։ Այս մեկ ժամ, ժամուկես տված քննարկումից, պաշտոնյաներից դուք ինչ հասկացաք, ինչն է պատճառը նման իրավիճակի։ Նախ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ տևական ժամանակ, ինչ պատգամավորական մանդատս վերցրել եմ շուրջ 3 տարի, ես առաջին իսկ օրվանից խոսել եմ այդ խնդիրների մասին, որ կա քրեակատարողական հիմնարկում, տարաբնույթ են այդ խնդիրները, սկսած առողջապահական ծառայության հետ կապված բազմաթիվ խնդիրներ կան, որ քրեակատարողական հիմնարկում գտնվող մեր հայրենակիցները իրավունք ունեն պատշաճ բուժօգնություն ստանալու և իրենց այդ բուժծառայությունների, ուրեմն հետ կապված քրեակատարողական հիմնարկների բուժծառայությունների հետ կապված բավականին խնդիրներ կան և ես նաև հուսով եմ, որ այս քննարկումը դրական արդյունք կտա, նաև իմ պահանջի արդյունքում ա, որ այսօր քննարկում ա եղել, քննարկմանը դուք տեսնում եք և և արդարադատության նախարարն ա մասնակցում, և մարդու իրավունքների պաշտպանն ա մասնակցում, ցավոք առողջապահության նախարարը ստեղ չի, համապատասխան պողակի պատասխանատուն ա ներկա և քրեակատարողական հիմնարկների պետը։ Այս կոնկրետ այս քննարկումը կապված է, կներեք, այն 23 դեպքի հետ, որ մեկ տարվա ընթացքում, գիտեք, 23 մահվան դեպք է արձանագրվել քրեակատարող։ Սա սարսափելի մի ցուցանիշ, որից 8-ն է ինքնավնասում, բայց կապ չունի թե ինքնավնասման, թե այլ դեպքերում, սա կոնկրետ քննության տեղիք է տալիս, այսինքն մենք պետք է պատշաճ քննություն անցկացնենք, խնդիրները տարաբնույթ են, և այս առումով ես շատ մանրամասն չեմ կարող հայտնել, բայց մենք պետք է սկսենք այդ խնդիրների հետ կապված առարկայական քննություն և նաև այդ բարելավման աշխատանքները պետք է քրեակատարողական հիմնարկներում տարվեն։ Քրեակատարողական հիմնարկները գերծանրաբեռնված են։ Դա նաև կախված է քաղաքական նաև գործերով, որ ասենք քաղաքական, ուրեմն քաղբանտարկյալների քաղաքական իրենց հայացքների պատճառով այսօր գիտեք քրեակատարողական հիմնարկները ծանրաբեռնված են։ Այս առումով ես նաև ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել Միքայել Սրբազանի հետ կապված գործին։ Ես առաջին անգամ եմ սրա մասին խոսում։ Միքայել Սրբազանը անհապաղ վիրահատության կարիք ունի, ես նաև այդ հարցն եմ բարձրացրել, և այդ ուրեմն այդ դրա հետ կապված այդ զգայուն շատ կարևոր հարցը պետք է օր առաջ լուծվի, Սրբազանին պիտի հնարավորություն ընձեռնվի իր բժշկի հսկողությամբ և իր բժշկի անմիջական ուրեմն մասնակցությամբ կատարվի և մենք ցավով ուզում եմ նաև ասել, որ այս տխուր վիճակագրությունը նաև մեզ զգոնության, սթափության առիթ է տալիս, որ այս հարցերի վերաբերյալ մենք այնպես պիտի անենք, որ այդ 23-ը չդառնա 24։ Ցավով ուզում եմ նաև ասել, որ կարող այդ 24-րդը Աստված մի արասցե նաև լինի Սրբազան հայրը և այս առումով նաև իրենց ուշադրությանն եմ հրավիրել, ես պահանջատեր եմ լինելու և իմ պահանջը պիտի անհապաղ բավարարվի և մարդը պիտի պատշաճ բուժօգնության արժանի։ Կա համապատասխան ընթացակարգ, այդ ընթացակարգերով անցել է և այս հարցը պիտի անհապաղ ուրեմն լուծվի։ Կներեք, այլ մանրամասներ չեմ կարող հայտնել, էս է այդ հարցը։ Եթե վիրահատության կարիք կա, կարծում եմ, որ յուրաքանչյուր վիրահատության կարիք ունեցող մարդ, դա նշանակում է, որ ուրեմն լուրջ է, չէ, որ մարդը վիրահատության Ինչպես արձագանքեցին ներսում, երբ դուք Միքայել Սրբազանի առողջական վիճակի մասին ասացիք։ Մենք դիմում ենք ուղարկել, այդ չէ, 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 համապատասխան պաշտպանը դիմում ա ուղարկել, ինձ հորդորեցին, որ ինչ որ դիմումի հետ կապված որոշակի խնդիրներ ա եղել, ձևը ինչ որ պիտի փոխվի, ես այդ ձևը, այսինքն խնդիրը այդ բյուրոկրատական քաշքշուկների մեջ ա, այդ ուղղումն էլ կանենք, եթե իրենք համարում են, որ այդտեղ ինչ որ խնդիրներ կա դիմումի հետ կապված, մենք էդ էլ կանենք և կտեսնենք։ դրանից հետո նորից էլի ձգձգումներ, նորից էլի արհեստական խոչընդոտներ ստեղծվում են, թե չեն ստեղծվում։ Իսկ մյուս 23-ի հետ կապված այ կա, ինչի համար են ինքնավնասում անում, ինչու համար։ Տարաբնույթ պատճառներով են այդ ամեն ինչը, բայց կրկնում եմ, անկախ ամեն ինչից, մենք պետք է եւ 23 դեպքերը, եւ դրա նախորդած բոլոր դեպքերը պատշաճ քննության, ուսումնասիրության ենթարկվեն եւ կրկնում եմ, քրեակատարողական հիմնարկներում գտնվող յուրաքանչյուր անձ իրավունք ունի պատշաճ բուժօգնություն ցուցաբերելու, իր դեղորայքները ստանալու, համապատասխան բուժզննություն անցկացնելու, բանտային պայմանների նորմալ, բանտային նորմալ պայմաններ ունենալու։ Այս ամեն ինչը սենց կոմպլեքս մոտեցում է, մեկ հանգամանքով պայմանավորված չի, հանգամանքները բազմաթիվ են եւ այդ հանգամանքները պիտի պատշաճ քննության ենթարկվեն եւ համապատասխան հետևանքները արվեն։ Այս հարցում էլ պիտի ախտորոշում լինի, խնդիրների համապարփակ վերհանում լինի, որպեսզի կարողանանք օր առաջ այս խնդիրը լուծենք։ Սա նաև ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այս դեպքերը որ կան, սա ոչ թե մտահոգիչ է, սա սարսափելի տվյալներ է, եւ կրկնում եմ, տարին դեռ չի ավարտել, այդ 23 դեպքը կա, որը որ նաև միջազգային բոլոր ստանդարտները կան, նաև չափանիշներ, եւ մենք այդ բոլոր չափանիշներին, ստանդարտներին պիտի հասնենք, որպեսզի այս խնդիրներն ու այս պրոբլեմները ի հայտ չգան։ Ես ճիշտ եմ հասկանում, որ Միքայել Սրբազանը, դուք միշտ ակնարկում եք, որ կա խնդիր առողջական, բայց չեք բարձրաձայնում, եւ հիմա այնպիսի վիճակ է ստեղծվել, որ դուք արդեն հիմա ստիպված եք այս մասին ասել, ճիշտ եմ Խնդիրը մեկը չի, խնդիրը մեկը չի, խնդիրները շատ են, բայց կոնկրետ այս իմ ասածը կոնկրետ անհապաղ վիրահատության անհրաժեշտության կարիք ա եղել։ Մնացած մանրամասներ կներեք, չեմ կարող հայտնել։ Այսքանը որ ասում եմ, սա պիտի ազդակ լինի մեզ բոլորիս, որ առաջի քրիստոնյա ժողովուրդը լինելով, մենք իրավունք չունենք սրբազան հորը պահել եւ մյուս սրբազաններին էլ պահել այդ պայմաններում։ Անդառնալի հետևանքներ կարող են լինել եւ դա ոչ մեկին պատիվ չի բերում։ Սա խայտառակություն է, էլ ոնց ասեմ։ Պարոն Դանիելյան, մեր հասած տեղեկություններից մեկով այս մահվան դեպքերից հետ կապված, եւ անձը ունեցել է առողջական խնդիրներ, բարձրաձայնել է այդ մասին, ահազանգել է, բայց պատշաճ բուժօգնություն չի ստացել։ Դուք այս հարցը արդյոք քննարկել եք պատասխանատու, հա, կառույցների ներկայացուցիչների հետ, եթե ազատազրկվածը նման ահազանգով դիմում է, իրենք ինչ քայլեր են ձեռնարկում։ Ես ոչ միայն այդ, ես պարբերաբար այս խնդիրների մասին եւ հրապարակայնորեն, եւ ոչ հրապարակայնորեն խնդիրը բարձրացնում եմ տարբեր ատյաններին։ Ես ուրախությամբ պիտի նշեմ, որ այս հարցի վերաբերյալ, քրեակատարողական հիմնարկների հարցի վերաբերյալ, կոնկրետ ես կարող եմ մի գերատեսչության, մի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը իմ բարձրացրած հարցերին վերջին մի քանի ամիսների ընթացքում պատշաճ վերաբերմունքի արժանացնում է։ Այլ օղակների վերաբերյալ ես նույնը կներեք, բայց չեմ կարող ասել, որովհետև այդ խնդիրները ինչը որ ես ճիշտ է, որոշակի առումով վերաբերմունքի փոփոխություն կա, բայց ամեն դեպքում խնդիրները պետք է լուծվեն։ Այսինքն մենք ակնկալում ենք խնդիրների համապարփակ լուծումներ, ոչ թե մենք խնդիրը բարձրաձայնենք եւ դա դառնա հերթական վիճակագրությունը, այլ մենք գլոբալ պիտի փոփոխություններ ենթարկենք քրեակատարողական հիմնարկներում։ Կրկնում եմ, պահման պայմաններից սկսած, պատշաճ դեղորայքի տրամադրումից սկսած, սկսած նրանից, որ մարդը ամիսներ շարունակ չպիտի հերթագրվի, օրինակ, եւ սպասի, թե երբ պիտի իր հերթը գա։ Սա խնդիրներ է առաջացնում։ Դեպք կա, ես օրինակ այդ դեպքով էլ եմ, քանի որ մամուլով կա այս խնդիրը եւ ես մամուլն էլ արձանագրել ես ամեն ինչը, ես այդ խնդրի վերաբերյալ հարցեր եմ բարձրացրել, որ վերջին, եթե չեմ սխալվում, դեպքի հետ կապված նաեւ արյան, ուրեմն մարդու բերանից արյուն է եկել բան, եւ այսինքն մենք չպետք է հասցնենք այն վիճակին, երբ որ արդեն մարդու վիճակը ծայրահեղ ծանր լինի եւ անդառնալի հետևանքներ լինեն, նոր գնանք այդ դեպքերի հետևից։ Կներեք, շատ մանրամասներ չեմ կարող հայտնել, որովհետեւ քննարկումը փակ քննարկում է եւ ընդհանուր ասում եմ նրա մասին, ինչին որ հրապարակայնորեն ասել։ Ճշտում անեմ, առանց առողջական, հա, խնդիրները բացահայտելու կարող եք ասել, հիմա գործընթաց քննարկում սկսել է Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանի վիրահատության հետ կապված, թե ոչ։ ում հետ քննարկումներ սկսվի։ Քրեակատարողական ծառայության, հաստատության նախարարության։ Ոչ թե քննարկումներ պետք է սկսվի դրա հետ կապված, այլ կա հստակ օրենքի նորմ, եթե մարդուն այդ խնդիրը ունի, պետք է այդ մարդուն արդեն շատ արագ, շատ արագ, արագ, դե բացատրեցի ինչ է, բյուրոկրատական քաշ փաստաբանը դիմել է, հիմա ասում են ինչ որ մի կետի համ բան չկա, ինչ որ ստորակետի, ես իմ չգիտեմ, նախադասության եւ այլը եւ այլը, դե իհարկե միտում տեսնում եմ, եթե այս ամեն ինչը ձգձգվում է, ես միտում տեսնում եմ, ինչ ա նշանակում, ասենք, արհեստական խոչընդոտներ ստեղծել, այ մի ստորակետի կամ մի, չգիտեմ, մի բառի, եթե ես նոր էլ ասացի, եթե ինչ որ խնդիրներ կա, իրենք կարող էին դա, օրինակ, ասեն, ոնց որ հիմա ասեցին, կարող էին ասեն, եւ մենք արագ այդ խնդիրները լուծեն, իրենք էլ արագ շահագրգռված լինեին, օրինակ, մեկ օրվա ընթացքում այդ խնդիրը լուծել, ոչ թե տարբերի, գնա, ար, ես մի թուղթը տար, մի հատ է, մի թուղթը բեր, մի հատ է ստորակետը սեն շի, մի հատ, ես հուսով եմ, որ արագ այդ խնդիրը կլուծվի։ Այդ խոստումը եղել է արագ այդ խնդիրը լուծելու, տեսնենք։ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում գրել էր, քանի որ 301 թվականին հայ առաքելական եկեղեցի ստեղծվել է պետության կողմից, ճիշտ կլինի, որ տասանց հիսունհինգ բոլոր եկեղեցիներում հնչի օրհներգը, դրոշը տեղադրված լինի։ Առավոտ էլ ասել դրոշը տեղադրվեն եկեղեցու դռան մոտ կամ ներսում միտեղ։ Որպես խորհրդարանական ընդդիմություն ինչ այլ առաջարկներ կարող եք ներկայացնել Նիկոլ Փաշինյանին։ Հիմա կարող է մի երկու պատարագ հետո, ասենք, ուզենա, օրինակ, այլ իր սրտին մոտ երաժիշտների կամ երգիչների երաժշտությունը հնչի այդտեղ։ Ասենք, Սուպեր Սաքոյի երաժշտությունը կարող է, ասեն, որ կներեք, ասենք, պատարագից առաջ պիտի Սուպեր Սաքոյի երաժշտությունը հնչի։ Չի բացառում, չէ, որ մի օր էլ առավոտը արթնանա, սրտիկ դնի, չգիտեմ, ծաղիկ դնի եւ ասի, այլևս պարզ է, չէ, որ էս սա խայտառակություն է, ինչի մասն է խոսքը։ Այսինքն, ինձ համար զարմանալի էլ չի, այն որ արդեն ԱԱԾ-ն, որ արդեն կամաց վերածվում է ՆԿՎԴ-ի, արդեն գնում է եւ ուրեմն քահանաներին հորդորում է, չէ, սենց, չգիտեմ, նոր բառ է, չէ, հորդորում են։ Այսինքն, հա, խնդրում են, դե գիտենք, չէ, ԱԱԾ-ի խնդրանքը որն է, ասենք, ԱԱԾ-ն գնում է, բան, խնդրում է, էլի, սենց, խնդրում են քահանաներին, խնդրում են, որ կաթողիկոսի անունը զեղչեն, Արցախի անունը չտան, խնդրում են, մարդիկ խնդրում են, հասկանում եք։ Խնդրանք էլ համարում եք։ Չակերտավոր հեգնում եմ, չեք հասկանում։ Ոնց կարա ԱԱԾ աշխատողը գնա քահանային, խնդրի, որ, օրինակ, դա ինչ է, սահմանադրությամբ էլ 100 անգամ ասել ենք, չէ, որ այս մարդը իրավունք չունի միջամտելու եկեղեցու ներքին գործերին։ Սա ուղիղ քրեական գործ է։ Այդ մարդն էլ ինքն էլ խոստովանեց, որ այո, ինքն է հորդորել ԱԱԾ-ին, որ ԱԱԾ-ն էլ հորդորի քահանաներին։ Հորդորի հորդոր է, էլի, հորդորում է, որ հորդորեն։ Հորդորի հրաժարվեց։ Անգամ այդ Շիրակի թեմի հոգևորականները, երբ հրաժարվեցին անգամ ԱԱԾ-ականների հորդորներից, սա ինչ է կարծում, ըստ փորձագետների սա ապտակ էր նաև իշխող ուժին։ Հուսով եմ Շիրակի թեմի հոգևորականները չեն հայտնվի քրեակատարողական հիմնարկում իր հորդորը մերժելու համար։ Մտավախություն ունեք այդուհանդերձ, որ կհայտնվեն։ Ինչի, պարզ չի, որ այդ մտավախություն, ոչ թե մտավախություն, այլ, այսինքն, չգիտեմ, էլի, ինչ բառ օգտագործեմ, որ տեղին լինի, ավելի քան պարզ է, չէ՞, մարդ ինչ ճանապարհով է գնում։ Մինչև դրանից առաջ էլ Արշակ Սրբազանին էին հորդորել, որ հորդորվի եւ միանա տիրադավներին, հերձվածներին եւ մերժի կաթողիկոսին։ Այդ հորդորը չէր տեղ հասել եւ այնուհետեւ հայտնվեց 7 տարվա առաջվա, այն որ ասում է, պլանը ջեբը գցելու օպերացիան իրականացվեց։ Ներողություն, ճիշտ եմ հասկանում, որ քանի դեռ այդ ձեր նշած տիրադավները չէին խոսել, նրանք եկեղեցու մի մասն էին, հոգևորական էին, նրանց չէր կարելի թիրախավորել, բայց հենց այլ դիրքորոշում են հայտնում, դառնում են տիրադավ։ Տեսեք, իշխանություն, տիրադավությունը դա ոչ թե իմ գնահատականն է, տիրադավությունը կոնկրետ եկեղեցին ունի ընթացակարգ, օրինակ, եթե պատարագների ժամանակ զեղչվում է, եթե կաթողիկոսի անունը ուրեմն զեղչվում է, եթե մարդիկ մեկ շաբաթ առաջ կամ ընդամենը դրանից ժամեր առաջ, դուք մի հատ բացեք սրբազանների դիրքորոշումը, ասածը, մինչև այդ եւ հորդորելուց, ԱԱԾ հորդորելուց հետո իրենց այլ վերաբերմունքը։ Ասածս հետեւյալն է, այսինքն այդ մարդիկ, որոնք ճնշումների են ենթարկվում, եւ ես իրոք իրենց համարում եմ պատանդներ, եւ այդ մարդիկ կոնկրետ դրանից հետո չգիտեմ, տիրադավությամբ են զբաղվում, հերձվածությամբ են զբաղվում, դա դրա մասին է խոսում։ Օրինակ հասարակ մի բան ասեմ, էլի ձեզ։ Այնտեղ որոշները կամ պատանդ են, իրանք են ասում, որ իրանք են, չէ, պատանդ չի ինքը։ Կոնկրետ իր պարագայում իմ գնահատումն է դա, բայց սենց մի կարևոր մի հատ հարց կա, էլի։ Հարցի նաև բարոյական կողմը կա։ Միքայել Սրբազանը այսօր գտնվում է ԱԱՑ մեկուսարանում։ Այն մարդը, որ ասում է Միքայել Սրբազանը իմ եղբայրն է, այդ մարդը գնում է, ներխուժում է, ուրեմն Շիրակի մարզում գտնվող ուրեմն եկեղեցում եւ իր հոգեվոր եղբայրը, որ անազատության մեջ է, ասենք զորբայությամբ գնում են եւ այնտեղ կեղծ պատարագ են անում։ Այստեղ նաեւ հարցի բարոյական կողմը կա։ Պարոն Դանիելյան, Մայր Աթոռը հայտարարեց, որ եպիսկոպոսաց ժողովը հետաձգվում է։ Իշխանականներն ասում են, որ Գարեգին երկրորդ կաթողիկոսը չունի իշխանություն այլևս եւ չի կարողանում ժողով գումարել։ Դուք ինչպես կմեկնաբանեք։ Ինչ է նշանակում իշխանություն չունի։ Կարա՞ք պարզաբանեք որն է այդ իշխանությունը։ Իրենց գրառումների ասում են, որ չի տիրապետում իրավիճակին, իր վերահսկողությունից դուրս է եկել եւ հիմա ժողովները տապալվում են։ Մենք սրանից առաջ ինչից ենք խոսում, հարգելի Նարեկ։ Ձեզ հետաքրքիր է, այսինքն այդ մարդկանց նկատմամբ ճնշում ա գործադրվում, թե չէ։ Ձեզ հետաքրքիր չի, օրինակ, քահանաների նկատմամբ, օրինակ, ԱԱՑ-ն կոնկրետ հորդորներ ա, ասենց մեղմ ասած հորդորներ ա իրականացնում։ Կներեք, բայց այդ հարցը ես եմ տվել, Չէ, ես եմ այդ թեման Չէ, ես ուզում եմ, ես տպավորություն չեմ ստեղծում, հանգիստ հանդարտ եղեք, ես տպավորություն չեմ ստեղծում, ես ուզում եմ տրամաբանորեն գանք, հասնենք այն կետին, թե ինչա տեղի ունեցել։ Տեղի ունեցել հետևյալը. կոնկրետ ուժային կառույցները ներգործություն են ցուցաբերում անգամ քահանաների եւ բարձրաստիճան հոգեվորականների նկատմամբ։ Սա ինձ համար ամենակարևոր արձանագրումն է, որ պիտի անենք։ Վաղը ինչ իրենք կասեն, ինձ հետաքրքիր չի իրենց ասածը։ Ինձ հետաքրքիր են փաստերը, իսկ փաստերը ցույց են տալիս, որ կոնկրետ ուժային կառույցների մեթոդով ներգործություն ա տեղի ունենում եկեղեցու ներքին գործերին։ Էդ ա փաստը, փաստը ռեալ հո գետնի վրա, փաստը դա ա։ Այն մնացածը դա եկեղեցու ներքին գործերն ա, բայց այն որ այս մարդը արդեն միջամտում ա, դա անառարկելի փաստ ա։ Որ եպիսկոպոսաց ժողով հնարավոր չի լինում գումարել, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում ա, որ իշխանությունը վերազանցել ա իր բոլոր լիազորությունները, անբացատրելի եւ աննկարագրելի ճնշումների ա ենթարկվում Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը։ Ենթադրում եմ, որ անգամ օկուպացիայի ժամանակահատվածում, բոլշևիկյան ժամանակահատվածում եւ դրանից առաջ, ինչպես նաեւ Սրբազան հայրը նշեց, թուրքական օկուպացիայի ժամանակ այս կարգի ուրեմն ճնշումներ եւ այս կարգի անբարոյականություն երբեք տեղի չունեցել։ Եթե դուք ինձ նման մի բան հիշեցնեք, ես կհրաժարվեմ իմ այդ մտքից, ես չեմ հիշում մի դեպք, երբ որ Սրբազանին ուրեմն կալանավորեն, տանեն եւ այդ դրանից հետո արդեն մուտք գործեն եկեղեցի եւ զբաղվեն պղծությամբ։ Նման բան տեղի չի ունեցել։ Կարծիքներ կան, որ Արշակ Սրբազանին կալանավորելուց հետո արդեն ճանապարհը բացվել է եւ վեհափառին հնարավոր է կալանավորեն, գործընթացներ սկսվեն, նույնիսկ մամուլում տեղեկություններ կան, որ մինչեւ նոր տարի ուզում են վեհափառից ազատվել։ Ինչ պետք է անի ընդդիմությունը այս առումով։ Արդյոք պետք է արձագանքողի դերում լինել եւ դուք, ներողություն, նշել էիք մեկ անգամ, որ անգամ ձեր արյունը թող թափվի, եթե պետք լինի, բայց դուք կպաշտպանեք եկեղեցին։ Հիմա ընդդիմությունը ինչ պետք է անի այս առումով եւ ինչ աջակցություն պետք է ցույց տա, կա ծրագրեր, Եթե դուք հետևում եք իմ գործունեությանը, դուք էլ տեսնում եք, եթե դուք այդքան տենչում եք դա, չգիտեմ, բայց ես երբեք ինձ դուրս չեմ դրել այդ պրոցեսներից։ Եթե դուք ուշադիր լինում եք ու եւ նաեւ ուշադիր, կարծում եմ իմ բոլոր հանրային ուրեմն խոսույթը եւ իմ աջակցության բոլոր այն հորդորները կամ գետնի վրա իմ աջակցության Պատրաստակամ եք, խոսքը ընդդիմության մասին։ Ես միշտ պատրաստական եմ ոչ միայն խոսքով, այլ գործով էլ եմ ցույց տվել պաշտպանելու մեր սրբության սրբոցը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը։ Խնդրում եմ նաև ի գիտություն ունենաք, ի գիտություն բոլորին, որ ես նաև պատրաստ եմ այդ անձնազոհությանը, թող ամպագորգոռ չհնչի, եւ ես համոզված եմ, որ իմ նման շատ ու շատ մարդիկ կան, որոնք պատրաստ են թեկուզ իրենց կյանքի գնով պաշտպանել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը։ Իսկ ընդդիմությունը ինչպես պետք է աջակցի, պարոն Դանիելյան, ինչ քայլեր պետք է անի։ Խոսքը ձեր մասին չի, ես ուղղակի օրինակ։ Տեսեք, ինչ Ինչ պետք է անի ընդդիմությունը, ընդդիմությունը պետք է այն ինչը որ ամիսներ, տարիներ շարունակ ասվել է, կոնկրետ պետք է, եթե ուրեմն բանը հասնի նրան, որ սկսվի այդ արշավը եկեղեցու դեմ, արդեն չգիտեմ, էլ այդ գնան եւ փորձեն ուժով գրավել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը, մենք պետք է կարողանանք բոլոր օրինական մեթոդներով, թեկուզ կրկնում եմ, նաեւ մեր այն որ ասում է կյանքի գնով, եթե պետք է մեր վրայով թող անցնեն, եւ այդ առումով մենք պատրաստակամ ենք, մենք երբեք մեր ծրագրերից չենք շեղվել, մեր նպատակներից չենք շեղվել, ու սա կրկնում եմ, նեղ անձնական, կուսակցական խնդիր չէ։ Ես որպես այս առումով հանդես եմ գալի որպես հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ եւ կարծում եմ, որ այն մարդիկ, որոնք որ իրենց համարում են հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ, պետք է գետնի վրա կարողանան այդ պաշտպանությունը կազմակերպել։ Եթե այն մարդիկ, որոնք որ համարում են իրենց հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ, իրենց անգամ 10%-ը, շատ մեծ թիվ էլ չեմ ասում, կամ 5%-ը պատրաստ լինի պաշտպանության, եւ այդ վճռականությունն ու եւ կամքը տեսնում եմ վեհափառ տիրոջ, որ ինքը անսասան է, մենք կարողանանք պաշտպանել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը։ Այլապես, եթե բոլորս խոսենք, ստատուսներ գրենք եւ գետնի վրա մեր աջակցությունը չդրսևորենք, իհարկե ինքը իր նպատակներին հասնելու է։ Եվ շատ կարևոր է, որ այն քաղաքական գործիչները, որոնք որ ստատուսներ են գրում եւ այլը եւ այլը, կարողանան գետնի վրա իրենց աջակցությունը ցույց տան, ոնց որ մենք ցույց տվեցինք այդ աջակցությունը գնալով օդակայան եւ դիմավորելով վեհափառ տիրոջ։